temse. Հաստորեն, քեզ համար դեռ բարի լույսը։ Քնած էի մնացել։ Ինքան ուշ եմ քնել, եկ չի կարողանում առավոտն արթնանալ։ Քսի տնորեններն ինձ հարցրել են։ Իզա, 25 տարեկան, մասնագիտությամբ բանասեր է, աշխատում է ամսագրում որպես սրբագրիչ, ամուսնացած չէ։ Չէ, որովհետև ես կարծում եմ տնորենների համար էլ է դեռ բարի լույս, որովհետև նրանք չեն եկել։ Իսկ հիմա պատմի տեսնեմ, թե ինչ է եղել երեկ։ Երեկ շատ ռոմանտիկ ու շատ սիրուն երեկո է ունեցել։ Լսի, հետո էլ է տղուն անում ես դնում։ Ես քեզ հազար անգամ ասնեմ, ինքը շատ նորմալ ու կիրթ տղա է։ Արտյոմը շատ լավ մարդ է։ Նունը 27 տարեկան, Իզայի կոլեգան է, ամուսնացած է, ունի 1 որդի։ Ես գիտեմ այդ նուն, ես էլ գիտակցում եմ։ Գիտես, ամբողջ գիշեր դրա մասին էի մտածում երեկ։ Բայց սուտ կլինի, որ ասեմ, սիրահարված եմ, սիրում եմ գժիպես։ Բայց եթե ինքդ այդ սիրում ես, ես կարծում եմ ինքը ամեն ինչ կանի, որ դու էլ իրեն սիրես։ Վերջի վերջո երբ ես դու ցածը չորից տարբերելու։ Լսի, գիտես երեկ ինձ համար ինչ արել։ Ինչ։ Ծաղիկներով եկավ, ինձ հրավիրեց մի հատ շատ ռոմանտիկ տեղ, մոմերով ընթրիկ, իմ անով կոկտեյլ, իմ սիրելի քաղցրավենիկները, հետո ես նրան ասեցի, որ գիժեմ, ուզում եմ մեքենան ամբողջ քաղաքը ման գանք, ուզում եմ վերևից Երևանը տեսնենք, ու ինքը դա էլ արեց։ Հետո ես ճանապարհեց տուն ու շատ ռոմանտիկ հաղորդակցություն վերեց մեր անցկացրած օրվա մասին։ Ինձ որ պատմում ես, ինձ թվում է հոլիվուդյան ինչ-որ ֆիլմից կադր ես պատմում, որովհետև այս թվերի ռոմանտիկ տղամարդիկ շատ քիչ են հանդիպում, Իզա, մտածիր։ Գիտես, արդյոմ մենակ ռոմանտիկ չի ինքը, շատ հավասարակշռված տղա է, ու ես մտածում եմ, որ ինքը ինձ համար շատ հարմար զույգը։ Ուռա, ես շատ ուրախ եմ, դե տեսնում ես, ուրեմն ժամանակ մի կորցրու ու մտածի, թե ինչ ես որոշում, որովհետև արդյոմը լավ տարբերակ է։ Հալո։ Մի ամիս անց Արտյոմն ու Իզան ամուսնացան։ Թվում էր ամեն ինչ լավ է, ամեն ինչ գերազանց։ Թվում էր նրանք ծնվել են իրար համար։ Արտյոմ, 29 տարեկան, Իզայի ամուսինն է, մասնագիտությամբ բժիշկ թերապևտ է։ Շատ լավ։ Լավ, ապեր, լավ։ Իզա ջան, մենք այսօր բանչում ենք, չէ՞ պլանավորած։ Չէ, ես մնում եմ տանը հանգստանում, ուզում եմ իսկական կիրակի անում, գոնե այսօր։ Հա, իսկական կիրակի կանենք այսօր, բայց քեզ պասիվ հանգիստ չեմ խոստանում կյանքս։ Ինչու՞։ Դե, ընկերոջս հետ էի խոսում։ Ամերիկայից եկել, քաղաքում է հիմա, պատրաստվում է մեզ հյուր կա։ Լավ էլի Արտյոմ, թող վաղը գա, էլի այսօր հյուր ընդունելու հավես չունեմ։ Կյանքը սամութ է, արդեն ասել եմ, որ տանն ենք ու իրեն մեծ ուրախությամբ կընդունենք։ Լավ, որ խոստացել ես, ուրեմն թող տենց էլ լինի։ Ուրեմն գնա խանութ, առևտուր արա, որ քո ընկերոջ համար համով բաներ եփեմ։ Հա, հաստատ արժի։ Շատ տիպն այդ ռոմանը, դու էլ որ տեսնես կհավատաս ինձ։ Լսի,
միշտ ինչ-որ աննորմալ վիճակների մեջ, այսինքն քիչ էներգիան մեջ է, կայծակի պես անկախատեսելի, սենց մի հատ երևույթ է, որ հետը ուղակի տխրել հնարավոր չի։ Հումորով է գոնե։ Հա, բավում։ Դե լավ է, որ հումորով է։ Հումորով մարդկան սիրում եմ։ Լսի, իսկ այդ քո հումորով ընկերն ինչ ես սիրում, դա էպ։ Իմ հումորով ընկերը ինչ ես սիրում։ Այսինչ իմանամ ինչ ես սիրում։ Դե ուտո խմող տղա է, էլի, քարից փափուկ ինչ լտան կոպի։ Հա, լսի, մեկ էլ մատ կարևոր բան։ Իմացել է, որ ամուսնացել ենք ու առանձին ենք ապրում, ու պատրաստվում է մեր համար շատ հետաքրքիր նվերբերի։ Շամոլ։ Բայ։ Լավա չասեցիր թանկ նվեր ապրել այդ թանկ բաներ է։ Չէ, նկատի չունեի, ուղղակի ասեցի էլի։ Լավ, գնա հիմա խանութ, որ հասցնենք քո թանկ ընկերոջը համով բաներ հյուրասիրել։ Հա, ճիշտ է, գնամ քանջով։ Գնա։ Ձեր ամուսնու ամենալավ ընկերը։ Մի նորմալն է մնացել, ոչ ամերիկան կփոխես տոն, ոչ էլ տարիներ։ Շատ հաճելի, Իզա, ձեր ամենալավ ընկերոջ ամենալավ կինը։ Շատ եմ սիրում, երբ կինը հումորով է լինում, ինձ քեզ խոսքից հասկանում է։ Բա, շատ հաճելի, Իզա ջան։ Նմանապես։ Ըստի։ Իզա, զարմանում եմ։ Սենց գեղեցիկ, հմայիչ աղջիկ ես, ոնց ես ամուսնացել ես դոկտորի հետ։ Էդ ասա, ես եմ էդ մտածում։ Բայց դե ասում են տանը մեկը պիտի դնի վամբակ, մեկը զանգակ, դե մեր տան զանգակն էլ ես եմ։ Լավ, ուզում եք ես գնամ, դուք վամբաս եք, հա։ Չէ, Արազա ջան, չէ, այսօրվա գլխավոր հերոսը դու ես։ Ռոման, 30 տարեկան, այժմ ապրում և աշխատում է ԱՄՆ-ում, ամուսնացած չէ։ Չեմ հասկանում, նենց որոշել ես թաքուն ամուսնանաս առանց քո ամենալավ ընկերոջ, հա։ Դու իմ համար մի հատ հարսանիք պիտի կազմակերպես, ես ուրախանամ։ Չեմ հասկանում, ձեր հարսանիքը առանց ինձ ուրախ ո՞նց էլ։ Ռոման ջան, ճիշտ ասած քո տեղը շատ երևում էր ապեր, բայց ես չգիտեի, որ սենց շուտ ես գալու։ Եթե իմանայի շուտ ես գալու, ապեր հաստատ սպասելու էի, մի տարի ես կոմենկում ինչա փոխում։ Գլուխագով։ Նենց էր սիրահարվել, ինքը մի տարի սպասող էր։ Ո՞նց։ Այսքան դուք չէիր սիրահարվել, ես էի սիրահարվել։ Չէ։ Ռոման, սպանեց, թողեց, այ աղբեր, ես չէի ուզում շուտ ամուսնանալ, այնքան ասեց ամուսնանանք, ես ստիպված ամուսնացա, սպասեցի քեզ։ Լուրջ ճիշտ ասում, գիտես, ամեն երեկո իր պատուհանի տակ սերենադներ էի երգում, դե չէի դիմանում։ Հա։ Արդյոք գիտես ոնց ա ողտը բերել։ Ոնց։ Տենց հումորով կին ունես։ Գիտես, չէ, տանը չեմ կարողանում, երբ մարդը հումորով չի լինում։ Ու Իզան իրան նենց ա պահում, ասես մեր մանկության ընկեր է լինի։ Ու ինձ թվում ա, որ ես Իզային 100 տարի ա գիտեմ։ Մերսի, Ռոման ջան, ես էլ եմ հումորով մարդկանց սիրում։ Լավ, երեխեք ջան, հիմա ասեմ, երկար ժամանակով եմ եկել, ամենաքիչը 3 ամիս Հայաստանում եմ լինել։ Չէ։ Դե դուք ինձ լավ գիտեք Հայաստանի ժամանցի վայրերը։ Դուք տեղը ընտրում եք, ես ձեզ հրավիրում եմ, ու մենք գնում ենք, շատ լավ ժամանակ ենք անցկացնում։ Իսկ հենց օրերը տակացավ, ամեն կիրակի ես ձեզ հրավիրում եմ քաղաքից դուրս հանգստանալու։ Ուահ, ինչ լավ կլինի, թե չհոգնել եմ, գործի տուն գործի։ Համար սիրում եմ բնության գրկում խորոված ուտել, ես դու մոռացել ես դրա մասին։ Ես մի հատ բան առաջարկեմ, միչև ամառը կա,
Մեր տանը խորովածուտ են։ Որովհետև պատրել եմ, հեսա կբերեն, մենք սեղանը դեռ չենք պատրաստել։ Եկեք մի ահամուր ուժերով սեղանը պատրաստենք մինչև խորովածուկը, հա՞։ Հա, չեմ հրաժարվի։ Երկար ժամանակ կլինի հայկական խորոված չեմ գերել, մանավանդ սենց հաճելի մարդկանց է։ Բայց շատ կարևոր է, ես տեսնեմ ինչ կբերեմ, հա՞։ Բայց մեր խորովածը հակական չի։ Ռոմանի և Իզայի միջև շատ կարճ ժամանակահատվածում անհասկանալի ջերմություն ստեղծվեց։ Իզան բարկանում էր ինքն իր վրա, բայց ուշադրությունն անընդհատ սևեռված էր ամուսնու ընկերոջ կողմը։ Իս, բարև ձեզ, երեկ ենքանում շեմ քնել, չեմ կարողանում աշխատեմ այսօր։ Տեղ էիք գնացել, չնայած չեմ հարցեր տալիս, պարզավոր Ռոմանի հետ։ Ահա, ենքան հետաքրքիր տեղ է, անհնար է իր հետ հետաքրքիր ժամանակ չանցկացնել։ Եվ ուր էիք գնացել։ Դե եկավ գնացինք ռեստորան, հա, իդեպ, ինձ ծաղիկներ էր բերել, շատ նրբանակատ տղայ է, հետո գնացինք ջազ լսելու, հետո գնացինք գիշերային ակումբ, պարեցինք, լուսադեմին եկանք տուն։ Երեքով էիք էլի։ Չէ, հինգով, Արտյոմի ընկերներ ու նրա կինը, Ռոման էլ մնաց երեք մեր տանը։ Ալարեց գնատում։ Բա ինչի՞ ծաղիկներ քեզ բերում կամ առավել եւս ինչի՞ ձեր տանը մնում։ Նունը հետաքրքիր աղջիկ ես, գիշերվա 1500 գնար այդ տղան։ Համել ինքը մեզ չի խանգարում։ Ուվ զզվում եմ քեզնից, ոչինչ չի լինում քեզնից թաքցնել։ Այսինքն, ինչ-որ բան ա եղել, որ դու ուզում ես թաքցնել։ Հա, այսինքն չէ, ոչ մի բան էլ չի եղել։ Իզա, մտքիցս չեմ կարողանում հանել այդ տղուն։ Չեմ հասկանում, դու գժվել ես։ Չէ, նույն։ Ու այդ սկսել է հենց առաջին օրվանից, ինչ մենք տեսել ենք իրար։ Լինում ա, չէ, երբ մարդուն տեսնում ես, չես ճանաչում, բայց ինչ որ առանց պատճառի ինքը մտնում ա քո սիրտը։ Նենց տպավորությունը, ոնց որ մենք 100 տարի իրար ճանաչում ենք։ Ու նույն տպավորությունը նաև Ռոմանի մոտ ա։ Ու ինքը նույնիսկ ասել ա դրա մասին Արտյոմի մոտ։ Իզա, ես ուր հասանք։ Ինքը Արտյոմի մոտ է խոսել։ Հա։ Դե չգիտեմ ինքս ինձ հետ ինչ անեմ, նույն սիրահարվել եմ։ Ինչ ես խոսում, Իզա, դու զառանցում ես, կներես, բայց ես իմ ընկերուն չեմ ճանաչում։ Դու Արտյոմի մասին մտածել ես։ Հա, նույն մտածել եմ։ Ես գիտեմ, Արտյոմը շատ լավ մարդ է, ես նրան շատ եմ հարգում սիրում, բայց այդ ինձ սերը չի։ Արտյոմը չպիտի ինձ հետ ամուսնանար, ինքը պիտի ամուսնանար այն կնոջ հետ, որը իրան սիրում է։ Իզա, դու զառանցում ես, դու հասկանում ես, դու ինչ ես խոսում։ Նույն ովով, բայց դու պիտի ինձ հասկանաս, ախր ես տանջվում եմ։ Դու գիտեիր, որ ես գժիպես սիրահարված չէի, որ ամուսնանում էի Արտյոմի հետ, ուղղակի գնահատեցի նրա մարդկային որակը։ Այ, հենց այդ է, որ դու պիտի հիշես իրա մարդկային և տղամարդկային որակի մասին։ Պատնել է, որ հիշում եմ։ Երանի Արտյոմը վատը լիներ, Երանի ինքը վատը լիներ, ամեն ինչ այսքան դժվար չէր լինի։ Թարսի պես ինքնու Ռոմանը այնքան մտերիմ են, ամբողջ օրը այդ տղան մեր տանն է, ամբողջ օրը մենք միտեղ գնում ենք միասին։ Ես չեմ հասկանում, հնարավոր չի ուշուշ տեսնվել կամ ընդհանրապես ինքը չգա այն ձեր տուն։ Չէ, հնարավոր չի, ու ես չեմ ուզում։ Ու այդ ինչքան ա շարունակվելու։ Չգիտեմ, չգիտեմ, բայց դու պիտի ինձ օգնես, նույն է, դու աշխարհում միակ մարդն ես, ում ես կարող եմ ես գաղտնիքը վստահել։ Իզա, թող մի հատ ես քո ասացները ես մարսեմ, նոր ընթացքում
Հլը կտեսնեմ եսի վիճակի եմ, ինչ-որ մի բան մտացեմ, որ քեզ ասեմ, թե ոչ։ Իզան հայտնվել էր անելանելի վիճակում։ Նա տարապում էր, որովհետև չէր կարողանում պայքարել իր անթույլատրելի զգացմունքի դեմ, բայց չէր էլ ուզում ցավ պատճառել Արտյոմին։ Շատ, արի, ռոնջան, արի։ Արի, ապեր, արի, դու այսօր էլ կմնաս մեր տանը։ Քո անկյունը ունես արդեն զգացել, չէ։ Դե չէ, Արտյոմ ջան, եթե Իզան համաձայնվի, նոր կմնամ։ Դե գիտես, մեր գործը հեշտ է։ Ամենադժվար գործը կնոջ գործն է։ Տեղերը բացի, սպիտակեղենը լվանա, չէ, Իզան կհամաձայնվի կմնամ, չէ, կգնամ առանց նեղանալու Իզա ջան։ Ռոման, ես քո ամերիկաները չի, որ մարդուն չպահենք տանը, ու նայենք մեր հարմարությանը լսի, դու մեր տան միշտ ցանկալի ու սպասված ես։ Շատ շնորհակալ եմ Իզա ջան, ես գիտեի, որ դուք շատ հյուրընկալ ժողովուրդ եք, ընդհանրապես մեր հայրը շատ հյուրընկալ է, որ մարդ գալիս է Հայաստան, ընդհանրապես չի ուզում հետ գնա։ Բայց գնում ես, ինչ անես։ Դե Արտյոմ ջան, բիզնես ունեմ ընդեղ մեծ։ Բիզնես ես ինձ ասպասում։ Լավ երեխա, ես գնամ ակումբները բացեմ։ Դե չես ասես, որ նստենք, ես լույսը բացվելու։ Ճիշտ է, իսկ ջան, ինձ առավոտը պիտի շուտ արթնացնես, որովհետև ժամը 9-ին պայմանավորված եմ։ Օհո, այսօր ամիկ չեն ստացինք, ժամը 9-ն է գալիս։ Դե որ տենց է, ժողովուրդ ջան, դուռը փակում եք ինձ վրա, ինձ մի հատ բանալի եք տալիս տան, ես երեկոյան կվերադարձնեմ ձեզ։ Առավոտ գործ չունեմ, ուզում եմ մինչև մեկը երկուսը քնեմ։ Դե ասին բանալին կտան, Ռոմ ջան։ Իս դու առավոտը դուռը կփակես մեր քնածի վրա ու կգնաս գործի։ Քանի՞ս ես դուրս գալու։ 10-ը ինչպես միշտ։ Հավես դուք զարմանալի մարդիկ եք։ Հյուրը ձեր տանը դուռը փակում վրեն դու մեկ, հա՞։ Ուզում եք սառնանի դուռն էլ փակեք։ Ես էլ գողում եմ, ասում եմ մեր հայրը, մեր հայրը։ Էս եք էլի։ Նայ, ինքն ասում է, ինքը մեղադրում է, գիտես ինչ եմ անելու, առավոտ 9-ին քեզ հանելու եմ Արտյոմի հետ գնաս։ Այդ ընց։ Չէ, Իզա ջան, դե որ տենցավ, ես գնում եմ իմ սենը։ Այո։ Հետո դու մոռանում ես, որ ես Արտյոմի նման տենց աշխատասեր չեմ։ Նվիրյալ չես, դու նվիրյալ պիտի լինես իմ նման։ Չեմ լինի, կնարի հիշել ես, բարի հիշել, Ավես։ Կոմս տոլու։ Հուր։ Կովրի։ Կնենք։ Կնենք։ Այդ։ Միջոտի։